միլիոն կար, 10 միլիոն անշարժ շարժական գույքով դա համայնքի սեփականությունն էր։ Ընտանիքի բոլոր անդամները ցանկացած այդ համայնքի ամեն ինչից օգտվում էին։ Մեքենա, հող, բիզնես, փող, ամեն ինչ ունեին։ Ինչու էր անում, որպեսզի այդ գյուղերը ամրանային, քանակը շատանար եւ հակառակորդի առաջին հարձակման ժամանակ մինչեւ բանակը մտներ ռազմական գործողությունների թատերաբեմ, այդ գյուղերը դառնային պաշտպանական ամրոցներ։ Պարզ եմ ասում։ Հիմա նույն վիճակը Հայաստանն Ադրբեջանն է։ Մեր մոտ տրամագծորեն հակառակն է։ Մեր գյուղերը դատարկում են։ Ինչու՞։ Որտեւ այն 300,000 ադրբեջանցիների վերադարձը, որը միլիոնից ավել է լինելու, կամ Ալիևի ասած Արմենիան Ադրբեջանը, դա առասպել չի եւ հեքիաթ չի։ Վաղը չէ մյուս օրը, երբ որ սա համաձայնություն է տալու վերընտրվելուց հետո, եթե այդպես ստացվի, որ ադրբեջանցիները գան իրենց այս տարածքներից դուրս եկած վայրերը, ես հիմա մի հետաքրքիր փաստ էլ կբերեմ էլի, որ դիմադրություն չլինի։ Պատկերացրեք, այդ գյուղերում մի 10-15 ծեր տատիկ պապիկ, երիտասարդները չկան, որտեղ դուրս են եկել, եւ ադրբեջանցիները գալու են ապրեն։